Սերն է պակասել կամ սերն է սառել։ Մարդը մարդուն չճանաչելով ինչ որ մի պրոբլեմ առաջացավ, այնպես կարող է թշնամանալ, մեկ օրվա մեջ այնպես սրվի իրավիճակը, որ անգամ մարդ մահանա։ Ընդամենը սիրո պակասից կամ ինչ որ մեկը ինչ որ մեկի նկատմամբ նախանձի հետևանքով ատելություն սերմանի ինքը իր մեջ ու այդպես շարունակի ու վերջում դա ինչ որ մի բանի հանգեցնի։ Ու այսպիսի երկար բարակ դեպքեր կարող եմ հիշել, որը որ Հայաստանում կարծում եմ շատ պայթունավտանգ աստիճանի է հասել։ Ինչի՞ց է սիրո պակասը։ Աստծուն չճանաչելուց, Աստծուն մոտ չլինելուց, որովհետև նա, ով որ Աստծուն մոտ է, նա չի կարող չսիրել։ Նա, ով որ ճանաչում է Հիսուս Քրիստոսին, ով աղոթքի մեջ զգացել է նրա ներկայությունը, նա չի կարող չսիրել։ Նա չի կարող շարունակ ատելություն սերմանել ինչ որ մեկերի նկատմամբ անընդհատ։ Նա լավ չի ճանաչում ուրեմն Հիսուս Քրիստոսին։ Եթե դու Աստծուց վերցնում ես սերը, դու չես կարող չտալ այն։ Այն քո մեջից կբխի, քո կյանքի իրավիճակներում, քո բոլոր գործողություններում կբխի այն։ Աստված քեզ շատ օրհնի եւ քո սերը ավելացնի եւ բոլորինս, որովհետեւ սիրո պակաս բոլորիս մեջ կա։ Բայց մեծ ցավով պետք է ասեմ, որոշ մարդկանց մեջ չափից շատ պակաս է։ Թող Աստված օրհնի իմ ազգին եւ բոլորիս։